օրը բացակայում էր, գալիս էր հարբած, նա եթե մի ժամ չխմեր, դա պատերազմ էր, չէր աշխատում, ուրիշ կնոջ հետ կապ ունի, իր մոտիկ ընկերոջ քուրը, որի հետ որ իրանք գնում են եւ խմելու եւ մանգալու, այդ կինը ամուսնացած բաժանված կին ա եղել, իրանից նույնիսկ 14-15 տարի մեծ, ունի համարյայի մամուսուն տարիքի տղաներ, ինքը ուներ հիվանդություն, որ ոչ ոք չգիտեին այդ մասին, կամ կապրեմ ձեր հետ, կամ իմ կյանքին վերջ կդնեմ։ Գործությունների հետևանքները դիտեք այսօր երեկոյան, կիսաբաց լուսամուտներից ներս։